օրակարգում եւ անմիջապես քվեարկություն։ Շնորհակալ եմ։ Ազգային ժողովի մեծարգո նախագահ, Ազգային ժողովի հարգելի պատգամավորներ, կառավարության հարգելի անդամներ, ես նախ ուզում եմ դիմել Քաղաքացիական պայմանագիր խմբակցության մեր գործընկերներին եւ ասել, որ իմ տպավորությամբ Հայաստանի քաղաքացիները մի փոքր կամ ավելի շատ նյարդայնանում եւ մեզ մեղադրում են նրանում, որ մենք դեռ շարունակում ենք արձագանքել Ռոբերտ Քոչարյանի եւ Սերժ Սարգսյանի եւ նրանց առաջնորդած ուժերին, որովհետեւ երբեմն քաղաքացիները, ես ուզում եմ վերջին շրջանի արձագանքների մասին խոսել, նրա մասին են, որ մարդիկ ասում են մեկ-մեկ նենց տպավորությունն է, որ շատ հարմար է տեղը դա ձեզ համար եւ այդ խոսակցությունների մեջ մտնում եք, որպեսզի այն իրական պրոբլեմները, որ կան, որ պետքա քննարկենք, լուծումները գտնենք, բանաձևեր գտնենք, դրանցից խուսափենք, որ իբր դրանցից խուսափենք։ Իրականում պրոբլեմը ուրիշ տեղ է։ Իրականում պրոբլեմը հետեւյալի մեջ է, որ հենց խորհրդանական երկրի կառավարման առանձնահատկությունը այն է, որ հիմնական խոսակցության կողմերը կառավարող մեծամասնությունն է եւ ընդդիմությունը։ Եվ իմ տպավորությամբ, սակայն, իրոք այդ թնջուկը պետքա լուծվի։ Եվ այդ թնջուկը լուծվելու ճանապարհն այն է, որ մենք շուտով խորհրդանական ընտրություններ են լինելու, այդ անձանց առաջնորդած ուժերը պարզապես չլինեն խորհրդարանում։ Էս է լուծումը։ Քանի դեռ եղան, այս նույն իրավիճակը շարունակվելու է։ Եվ ես կարծում եմ, որ իրոք հասունացել է այդ պահը, որ այդ խնդիրը լուծվի, բայց ես ուզում եմ ասեմ նաև, թե ինչու պետք է այդ խնդիրը լուծվի։ Մի շատ հետաքրքիր դրվագ տեղի ունեցավ այս երկու օրվա քննարկումների ընթացքում։ Ընդդիմության պատգամավորը ինձ մեղադրեց, որ ես այլ երկրի ազդեցության գործակալին բարձր պաշտոններ եմ տվել զինված ուժերում, այդ երեկ էր։ Այսօր եկավ այս ամբիոնից, նույն մարդուն պաշտպանեց որպես հալածյալ։ Սա ինչի մասին է վկայում։ Սա վկայում է, որ ի հեճուկս անձնական որոշակի խնդիրների, իրանք ուղղակի նույն կարգավիճակն են եւ նույն տեղից հրահանգը ստանում են, թե ում է պետք պաշտպանել եւ ում պետք չի պաշտպանել։ Այս ընտրություններում այդ խնդիրը պետք է լուծվի մի պարզ պատճառով, որովհետեւ ինչպես կարող ենք կռահել այդ նույն ելույթներից եւ հաջորդականությունից, այս քաղաքական ուժերը եւ նրանց առաջնորդները նույնպիսի ենթադրաբար ազդեցության գործակալներ են Հայաստանի Հանրապետությունում։ Եվ այս քննարկումները ամբողջը դրա մասին են ցույց տալիս։ Եվ ես ուզում եմ, որ այս ամբիոնից մենք խոսենք 2018 թվականի եւ 2025 թվականի Հայաստանի մասին, որովհետեւ այդ մարդիկ ենթադրաբար այլ երկրի ազդեցության գործակալները ուզում են զզվանք, քամահրանք, արհամարանք ներշնչեն այսօրվա Հայաստանի Հանրապետության նկատմամբ։ Բայց ես ուզում եմ իմ անկեղծ տպավորությունները կիսել 2018 թվականի եւ այսօրվա Հայաստանի տարբերությունների միջև, որովհետեւ 2018 թվականի դրությամբ Հայաստանը գտնվում էր այդ նույն երկրի գրպանում, որի ազդեցության գործակալներն են թվարկած անձինք։ Այսօր Հայաստանը անկախ պետություն է։ Այսօր Հայաստանը ոչ միայն անկախ պետություն է, այլև Հայաստանը ունի ինքնիշխան կամքի կենտրոն եւ կարող է որոշումներ կայացնել։ Բայց ես ուզում եմ մենք բոլորս ի վերջո առերեսվենք եւ խոստովանենք։ Ի վերջո ո՞նց է Հայաստանը հայտնվել այդ գրպանում, ինչով, ինչպես։ Մի գործիքով, ժողովուրդ ջան, մենակ։ Ղարաբաղի հարցով։ Ղարաբաղի հարցով։ Եվ ուրիշ որևէ պատճառ եւ բացատրություն դրա չկա։ Եվ խոսքա գնում, ասում է, բանակում ուրիշ երկրի ազդեցության գործակալների մասին է խոսում։ Բայց եթե բանը հասել այդտեղ, եկեք մի հատ փորձենք ցուցակ կազմել։ 2018 թվականի դրությամբ այդ երկրի ազդեցության գործակալ հանդիսացող եւ չհանդիսացողների միջև։ Ընդ որում սա անձնավորված չի, ամենայն հարգանքով բոլորին, բայց 2018-ին էլ, 19-ին էլ, 20-ին էլ, 21-ին էլ, մինչև 22-ը ներառյալ, մեր բանակի սոցիալ հոգեբանությունը, մտածողությունը եղել է ազդեցության գործակալի։ Մեր բանակում չի եղել ինքնիշխան կամքի կենտրոն։ Ընդ որում, էլ եմ ասում, սա չի նշանակում, որ բոլորը եղել են, ոչ, ես մթնոլորտի մասին եմ խոսում, ես տրամադրության մասին եմ խոսում, ես ընկալման մասին եմ խոսում։ Եվ սա է ճշմարտությունը, եւ այս ճշմարտությունը, ճշմարտության հետ մենք պետք է առերեսվենք։ Ես գիտեք, բացարձակապես ընդհանրապես ընդունված է ասել, որ մարդիկ կաբինետներում փակվում են, իրականության զգացումը կորցնում են, բայց ես երբեմն կաբինետից դուրս տեղի ունեցող իրադարձություններին հետևելով հասկանում եմ, որ շատ մարդիկ, ովքեր կաբինետներում չեն, իրենք են իրականության զգացողությունը կորցրել եւ նրանք չեն գնահատում, թե ինչա տեղի ունեցել Հայաստանի հետ։ Հայաստանը դուրս է բերվել թակարդից։ Սա ես գիտեմ, որ բարդ է խոստովանել, բայց Հայաստանը դուրս է բերվել թակարդից։ Եվ ընդհակառակ այսօր այս մարդիկ ինչ են ասում, ասում են դե ինչ ուզել են տվել եք։ Ընդհակառակը վերջին տարիների իրադարձությունների միակ պատճառը այն է, որ ընդհակառակը ինչ ուզել են ոչ մի բան չենք տվել։ Ոչ մի բան չենք տվել։ Այսօր մարդիկ եկել են, բան են անում, Ղարաբաղ են լացում։ Ոչ մեկ մեր չափ ոչինչ չի արել Ղարաբաղի համար։ Ոչ մեկ։ Սկսած ֆինանսականից, ինչ երևում է բյուջետային թվերով, սկսած մնացածից ինքը ինչը չի երևում ու չի էլ երևալու երբեք։ 2018 թվականից ինչի մենք զիջումների չգնացինք։ Ինչի մենք զիջումների չգնացինք։ Հեսա լավ է, մինչև տարվա վերջ էդ թեման էլ կփակենք, այդ բանակցային փաթեթներն էլ կհրապարակենք։ Որովհետև մեզնից զիջման ուզվում էր Հայաստանի ինքնիշխանությունն ու անկախությունը։ Դա այդպես չէր ձևակերպվում, ինչի ձեր կարծիքով է մնացածում ժամանակներում, երբ որ Հայաստանը անկախության հենց հաջորդ օրից, անկախության մասին հայտարարելու պահից կամաց տեղավորվել է այդ գրպանում, ինչի դա տենց է հայտարարվել։ Ոչ, դա բոլորովին ուրիշ կերպ է հայտարարվել, ուրիշ վերնագրերով։ Խոսում են ազդեցության գործակալների մասին, լսեք, ձեր կուսակցությունը վերջին, ինչքան ասեմ, 70 տարում եղել է այդ երկրի ազդեցության գործակալը ամբողջ աշխարհում։ Լավ, մենք սրա մասին պետք է խոսանք։ Այսօր եկեղեցու լացն են լացում։ Այդ 60-ականներին, այդ Աբովյան փողոցի վրայ գտնվող այդ շենքը ինչով էր զբաղվում։ Այդ ոնց էր, որ Խորհրդային Միությունը տենց աթեիստական պետությունը, որ մեր ազգային ինքնությանը իբր դեմ էր, Այդ AUX-ի շենք, այդ ոնց էր, որ հայրենակիցների հետ կապերի միություն կար։ Այդ ինչով էր զբաղվում այդ հայրենակիցների հետ կապերի միությունը։ Այդ ոնց էր, որ տենց հատուկ կառուցվածքային աջակցություն ուներ Հայաստանյայց առաքելական եկեղեցու նկատմամբ։ Այդ հիմա, այսինքն պետք է այդ թղթերը բացվեին, որ մենք սա հասկանայինք։ Այդ կուսակցությունը մինչև էլ այդ երկրի ազդեցության գործակալական ցանցն է։ Եվ այո, մենք պետք է որոշում կայացնենք, ընդ որում էական չի որ երկրի։ Մենք պետք է որոշում կայացնենք, մենք հանդուրժում ենք մեր երկրի խորհրդարանում ուրիշ երկրների ազդեցության գործակալների ցանց։ Մենք պետք է որոշում կայացրենք, մենք հանդուրժում ենք մեր սրբության սրբոցում ուրիշ երկրների ազդեցության գործակալների ցանց։ Իմ պատասխանն է, որ ոչ։ Որովհետև հակառակ դեպքում ինչի՞ է ասենց հիստերիա, որովհետև վերջին շանսն է մեր պետությունը հետ տանել, տեղավորել այն գրպանում, որից մենք դուրս ենք եկել։ Հայաստանի Հանրապետությունը 2025 թվականի լավ երկիր է։ Հայաստանի Հանրապետությունը 2025 թվականի երկիր է, ով ի վիճակի է ինքը առերեսվել իր պրոբլեմներին եւ իր ճակատագրին։ Հիմա էլի անընդհատ քննարկվում է ծրագիրը, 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 ինչը ավելի հասկանալի թեմա է։ Ես ձեզ մի բան ասեմ, անընդհատ խոսում է կառավարությունը ծրագրի էս կետը, այն կետը, ես ասել եմ, բայց էլի ուզում եմ ընդգծեմ, աշխարհում ուրեմն չի եղել, չկա եւ չի լինելու որևէ կառավարություն, ընդհանրապես բնության մեջ, որ իր ծրագրի 100%-ը իրականացրած լինի։ Տենց բան պարզապես գոյություն չունի։ Դա նոնսենս է։ Բայց հետևաբար հարց է, բայց ծրագիրը ինչի է կազմում։ Ծրագիրը ծրագրում արձանագրվում է այն պրոբլեմները, խնդիրները, այն շրջանակը, որը պետք է կառավարությունը լուծի։ Հիմա մենք ինչ կարող ենք ասել մեր ծրագրի մասին։ Կառավարության ծրագիրը ընդունվել է 2021 թվականի օգոստոսի 26-ին ազգային ժողովում 70 կողմ ձայնով։ Եվ կառավարության ծրագրի այդ ընդունված 5-րդ կետում գրած է. Հայաստանի եւ տարածաշրջանի համար խաղաղ զարգացման տարածաշրջան բացելը, այնուամենայնիվ, արտահերթ ընտրությունների արդյունքներով ժողովրդի առաջ կառավարության ստանձնած մեծագույն առաքելությունն է։ Այս խորհրդարանում ընդունված ծրագիրն է։ Ես այսօր բացեցի նայեմ, հələ մեծագույն ինչ ա նշանակում, մեծագույն։ Հա, բառարանով նայեմ, էլի, որ չստացվի, որ մեծի գերադրական աստիճան, այսինքն ամենամեծը, ուրիշ բացատրություններ էլ կան, բարձրագույն, գերագույն, վեհագույն, վսեմագույն։ Այսինքն կառավարության ծրագրում կա մի բարձրագույն, վսեմագույն առաքելություն, եւ դա խաղաղ զարգացման դարաշրջան բացելն է տարածաշրջանի եւ Հայաստանի Հանրապետության համար։ Այսինքն մենք մեր մեծագույն առաքելությունը իրականացրել ենք։ Այս մարդիկ ասում են, չէ, դա խաղաղությունը չի։ Բա ո՞րն է խաղաղությունը։ Ո՞րն է խաղաղությունը։ Ընդհանրապես այս հարցը շատ հետաքրքիր է։ Էդ էլ եկեք արձանագրենք, այդ բանավեճը նորմալ է, ո՞րն է խաղաղությունը, որովհետև մենք չգիտենք ո՞րն է խաղաղությունը։ Հայաստանի Հանրապետությունը չունի այդպիսի գիտելիք, չունի այդպիսի փորձ, թե ո՞րն է խաղաղությունը։ Եվ մենք սա իմանալով չենք գնում սրան նրան հարցնում, ո՞րն է խաղաղությունը։ Մենք ասում ենք, ո՞րն է խաղաղությունը։ Խաղաղությունն այն է, որ մի տարի 8 ամիս Հայաստանի սահմաններում փոխհրաձգությունից զինվոր չի զոհվում։ Մեկ, այս ամբողջն է խաղաղության, ոչ։ Խաղաղությունն այն է, որ սահմանամերձ բնակավայրերում արդեն 3 ամիս կրակոցների ձայն մարդիկ չեն լսում։ Խաղաղությունն այն է, որ Հայաստանը ապաշրջափակ գնացք է մտել Հայաստան Ադրբեջանի տարածքով վերջին 30 քանի տարում։ Այսինքն ենթադրաբար 91 թվից այս կողմ գնացք չի մտել։ Գնացք ա մտել, որը բերել է ցորեն։ Այդ ցորենի մի մասը կարա հացի մեջ օգտագործվի։ Լսեք, այդ ցորենի մի մասը ես չգիտեմ, ինձ դա չի հետաքրքրում, ես անկեղծ չեմ էլ հետաքրքրվել, բայց կարան մի րոպե ցորենի մի մասը, չէ, մի րոպե, էլի կարան ցորենի մի մասը տան հավերին։ Այդ հավի ածած ձուն մեր երեխեքը չեն ուտելու։ Այդ հավի միսը մեր երեխեքը չեն ուտելու։ Այդ ցորեն մի թեփը դրա կարան տան խոզերին։ Այդ խոզի միսը ձեր առաջնորդը չի ուտելու, թե ինքը խոզի միս չի ուտում։ Մեկ էլ ո՞րն է խաղաղությունը։ Խաղաղությունն այն է, որ ասում են խաղաղությունը մեր ժամանակ էր, բայց այդ ժամանակ էր, օրինակ, Կիրանցի բանն էիք, սուգն էիք լացում, սուգը, Կիրանցը արդեն թաղում էիք անում, մի հատ է սրբազանը հագել էր այն բանի շորերը, այն թաղման շորերը հագել էր, բանը Կիրանցի թաղումն էր անում, խնկարկում էր Կիրանցը։ Կիրանցում եղել է 102 տուն, հիմա կառուցվում է 55 տուն։ Կիրանցը այսօր Խորհրդային Միության ժամանակ կար, ասում են ցուցապակազածելնի բան կար, չէ՞։ Կիրանցը այսօր մեզ համար ցուցադրական, ընդհանրապես ով չի հասկանում, հարց, ասում են լավ չեմ պատկերացնում բանը, էլի, այդ գաղափարախոսությունը, ասում եմ, եկեք գնանք Կիրանց։ Ի՞նչն է իրական Հայաստանը։ Եկեք գնանք Կիրանց։ Բա այս Կիրանցը պարտված Կիրանցն է, այն Կիրանցը հաղթած Կիրանցն է։ Մի հատ էլ ասում են 8 միլիարդ պարտքը արտաքին աճել է, ինչ է կարել, նայում եմ ձեր վրա, նայում ասում է, նայում եմ ձեր վրա, հասկանում եմ, թե չգիտեք ինչ են կարել։ Լավ, չէինք ուզում ասենք, էդ էլ ասենք, զենք ենք առել։ Զենք ենք առել։ Հա պարտքով ենք զենք առել։ Այո, պարտքով ենք զենք առել, ինչի, որովհետև շատ է պետք եղել ու միանգամից։ Չեք հավատում, իրավունք ունեք, ասում եմ, եկեք տանենք ցույց տանք։ Եկեք տանենք ցույց տանք։ Կարանք գնապիտակներն է վրից կպցնենք։ Որը ինչ արժի։ Բա եկեք տանենք մեր բանակի զենքերն է ձեզ ցույց տանք, ձեր ժամանակվա բանակի զենքերն է ցույց տանք։ Եկեք տանենք, դնենք կողք կողքի։ Ինչ են կարել, բա չգիտեք, որ կովիդ ա եղել։ Վարկ ենք վերցրել, որ երկիրը կովիդը հաղթահարի պատերազմի ժամանակ։ Ասում եք ապրիլյան բանի 44-օրյա պատերազմի զեկույց, այդ 44-օրյա պատերազմի մասին զեկույցի կարգավիճակում բան չի փոխվել։ Ինքը ի սկզբանե էլ պետք է լիներ գաղտնի, այնտեղ դրած է, գնացեք կարդացեք։ Գնացեք կարդացեք, ինչ ա գրած այնտեղ։ Այնտեղ ուզում եք ասեք, որ որևէ բան կա, լսեք, ես 2020 թվականից հետո այնքան ինֆորմացիա եմ կիսել 44-օրյա պատերազմի ժամանակ, ամենայն հարգանքով հազար ներողություն, բայց 6 հատ այդպիսի հանձնաժողովը լինի, իմ ասածից ավել ինֆորմացիա չի կարա հավաքի։ Ուղղակի այդ ինֆորմացիայի բացակայության պատճառով չի կարա հավաքի ուղղակի։ Բա մի հատ դուք էդ ասեք, այն ձեր բանի Հայաստան համահայկական հիմնադրամի փողերը ուտելու ձեր բանը, այդ քննիչ հանձնաժողովը ինչ եղավ։ Բա դրա զեկույցը ուր է, ինչ եղավ։ Ինչ եղավ, խի մոռացվեց։ Հիմա էլ, լսեք, մի րոպե էլի, պարոն Խաչատրյան, մի րոպե։ Ավելացրեք վարչապետի ժամանակը ընդհատելու համար։ Շատ լավ։ Լսեք, մի տարի է ավելի շատ այս ամբիոնից ասում են, Բա մեր բաները, մեր օկուպացված տարածքները, մեր էսը, մեր բա Արծվաշենը, բա էս բան, ասում եմ, նախկինում ասել եմ, սահմանազատման արդյունքում պետք է լուծվի, հիմա էլ ասել եմ Արծվաշենն ու բաները, մեր բանի տարածքները, օկուպացիայի տակ գտնվող տարածքները պետք է մենք վերադարձնենք։ Նախորդ շրջանում ամեն անգամ ասում են, մի հատ բան, բա ինչ եղավ։ Դրանից հետո հիմա ասում են, հա, էս ինչ ա, ոնց, էս ոնց, էս ինչ, ուրեմն տվին, ամեն ինչ տվին։ Լսեք, կամ մի հատ էլ եկել են արդեն, վերադարձրին, բերեցին, տարան, կործանեցին, փլուզեցին ամեն ինչ։ Լսեք, ամեն մեկը գոնե թող խոսա այն բաներից, որից հասկանում է, էլի։ Գալիս ֆինանսների նախարարը զեկույց է անում, խոսում է, ասում է դե մարդու համար, մարդու համար, մարդու համար։ Գալիս են, ասում են, չգիտեմ, էս ինչը թոշակը այսքան չի ավելացել։ Ինչ, իսկ դուք ասում եք մարդու համար, ժողովուրդ, ճանապարհը մարդու համար չի։ Ջրամատակարարման համակարգը մարդու համար չի։ Դպրոցը մարդու համար չի, մանկապարտեզը մարդու համար չի։ Չէ, դուք զարմանում եք, որ իրանք նեղվում են տենց դպրոցից։ Բա իրանք ոնց են արել։ Բա իրանք ոնց են արել, որ իրանց պետքա բանը, իրանց փողերը տանեն Կիպրոսում ֆրցնեն, բերեն Հայաստանում ներդրեն որպես օտարերկրյա ներդրում, իսկ այդ դպրոց չունեցող երեխեքները իրանց մոտ բատրակ ու սափրագլուխ լինեն։ Բա ոնց է եղել։ Բա որ այդ երեխեքը տառերը իմանան, ոնց են իրանց, ով է իրանց մոտ սևագործ բանվորը լինելու։ Բա այդ երեխեքը իրանց պետք են որպես սևագործ բանվոր։ Սափրագլուխների բրիգադներ, քրեական թափթփուկ։ Բա որտեղից են այդ ռեսուրսը վերցնելու, որ իրանց քրեական թափթփուկ շարքերը լրացնեն։ Որտեղից։ Բա եթե դպրոցը լինի, մանկապարտեզը լինի, որ հանկարծ երեխեքի առաջին բառերը պապա մամայից հետո ասենք բան չլինի, հայհոյանք չլինի, իրանք ոնց են գոյատևելու այս երկրում։ Բա իրանք դրանից են նեղված։ Իրանք նեղված են, որ իրանց երեխեքին իրանք հնարավորություն ունեն Լոնդոններում բանում տանել, ինչ որ մի կերպ թքել կպցնելով տառերը սովորեցնել, ստեղի երեխեք պիտի դպրոց չունենան։ Տառերը պիտի չիմանան, որ իրանց մոտ սևագործ բանվոր լինեն, իրանց շներին կերակրողը լինեն։ Եվ առյուծներին կերակրողը լինեն, իրանց մոտ սափրագլուխը լինեն։ Իրանց մոտ գողական թափթփուկը լինեն, բա որ կրթվեցին այդ երեխեքը, ոնց, որտեղից է լինելու։ Հա, պետք է ասել, պետք է առերեսվել, մեր ծրագրում Ղարաբաղի մասին էլ են դրույթներ եղել։ ՀԱՊԿ-ի մասին էջեր կան գրած, թե ինչպես ենք մենք ՀԱՊԿ-ի շրջանակներում խորացնելու մեր հարաբերությունները եւ այլն։ Ղարաբաղի մասին էլ է գրած։ Գրած է, որ խաղաղապահները, Հայաստանն էլ, բայց խաղաղապահներն էլ երաշխավորում են եւ այլն եւ այլն։ Ղարաբաղի մասին կա դրույթներ, իհարկե կա։ Կարող էին գնալ, շարունակել այդ դրույթների հետևից գնալ տենց բուլդոզերի նման, կարող էինք, բայց կկորցնեինք մեր պետությունը։ Քաղաքական առաջնորդությունը տեղ է, որ դու քեզ վրա պատասխանատվություն ես վերցնում, որը ոչ մեկ չէր վերցնի։ Հեսա բանակցային թղթերը կբացահայտվեն եւ կտեսնեք, որ Ղարաբաղի անկախության թեման դա fake է, fake, fake։ Եվ ես ձեզ ավելին ասեմ, հիմա շատ են ասում, չէ, 2018 թվից, երևի սենց բաներ ան, եթե 2018 թվի դրությամբ մենք իշխանություն չլինեինք, մենակ մենք էինք, որ կարող էինք այս ճանապարհով անցնել։ Ուրիշ որևէ մեկը մնար, այսօր Հայաստանի Հանրապետություն չէր լինելու։ Ինչքան էլ անհամեստ է, ես սա պարտավոր եմ ասել։ Եվ այո, սա առաքելությունն է, մենք այս առաքելությունը անում ենք։ Ես 2020 հələ մեր թիմակիցները ասում էին անդադ ինձ ասում են խես տենց ասում, տենց մի ասա, տենց բան չի կարելի ասել, տենց։ Ես 2021 թվականին ընտրություններ էին անում, ասացի, եթե մեր ժողովուրդը որոշի, որ ինձ գնդակահարելու է, ես լուռ ու մուջ պատի տակ կանգնելու եմ։ Հիմա էլ եմ ասում։ Հիմա էլ եմ ասում։ Բայց եթե այն ժամանակ շփոթված էինք ինչ-որ առումով, հիմա վստահ ենք։ Հիմա ես վստահ եմ այն ճանապարհի մեջ, որը մենք անցել ենք ճիշտ է, ինտուիտիվ, էդ էլ է պետք արձանագրել։ Որ շատ բաներ հնարավոր չէր մաթեմատիկական հաշվարկների ենթարկել։ Որովհետև հասկանում եք, այդ գիտելիքը, ընդհանրապես ես ձեզ մի բան ասեմ։ Ինչա պետությունը մենք նոր-նոր ենք սովորում։ Մենք նոր-նոր սովորում ենք, թե ինչա պետությունը։ Իրանք չգիտեն ինչա պետությունը, իրանք գիտեն, թե ինչա ֆորպոստը։ Մենք էլ ենք ֆորպոստի մեջ եղել, մենք էլ ենք գրպանում եղել։ Բայց մենք որոշել ենք, որ պետքա դուրս գանք գրպանից, մենք որոշել ենք, որ պետք է անկախ պետություն լինենք։ Եւ իմիջիայլոց մեր ծրագրի մասին, մեր ամենաառաջին եւ ամենակարևոր ծրագիրը եղել է Հայաստանի Հանրապետության հարատևությունը ապահովելը։ Մենք ապահովում ենք Հայաստանի Հանրապետության հարատևությունը որպես ինքնիշխան պետություն։ Որպես ինքնիշխան պետություն։ Բա այդ որ ասում եք, ինչ եք զարմանում, որ ասում է, այդ սխալ է, որ ասում են 29743 քառակուսի կիլոմետր։ Բա ինչի 2018 թվականից կամ 2022 թվականից առաջ Հայաստանի Հանրապետությանը ըստ էության մի երկիր ա եղել, որը պատրաստ ա եղել ինչ որ մի զինատեսակ վաճառի, ըստ էության մի երկիր կամ մի տենց տեղ։ Մյուսները ինչի չեն վաճառել։ Մի պարզ պատճառով ասել են հարգելիներս, մենք երաշխիք չունենք, որ ձեզ վաճառված զենքերը դուք օգտագործելու եք ձեր միջազգայինորեն ճանաչված տարածքի պաշտպանության համար։ Ավելին, մենք համոզված ենք, որ դա օգտագործելու եք ձեր միջազգայինորեն ճանաչված տարածքից դուրս։ Իսկ դա կներեք մեզ համար անընդունելի է։ Այդ ճանապարհը մեզ համար բացվել է 2022 թվականի հոկտեմբերի 6-ից հետո։ Երբ որ ասել ենք մենք մեր երկրի տարածքային ամբողջականությունը ճանաչում ենք, իրանք դրանից են դժգոհ։ Իրանք դրա, այդ որ ասում են այդ 29000-ը վատ է, իրանք ասում են ոնց այդ գրպանից պետք է հետ գնանք այդ գրպան արա, դուք ոնց եք դուրս եկել այդ գրպանից։ Այդ գրպանում աշխարհում այդ գրպանից ավելի լավ տեղ չկա։ Եվ մեզ այդ գրպանում պահել են Ղարաբաղը ամենայն հարգանքով, որպես խայծ օգտագործելով։ Էդ էլ ասեմ, տպավորություն եմ փորձում ստեղծել, թե մենք Ղարաբաղի ժողովրդի հետ կամ Ղարաբաղի մեր հայրենակիցների նկատմամբ ինչ որ բան ունենք, վերաբերմունք ունենք, անվստահություն ունենք, կամ իրանք, ես այս այն օրը նախարարին ասել եմ, որ չեմ ուզում ասեմ, որովհետև կարող է լավ չէ ինչի, բայց կներեք, այսօրվա մեր զինված ուժերի ղեկավարության կեսը ղարաբաղցի է։ Ամենաբարձրաստիճան մեր այսօրվա զինված ուժերը, հասկանում եք ինչ եմ ասում։ Մեր զինված ուժերը ղեկավարվում է ղարաբաղցիների կողմից։ Բայց թե մենք ղարաբաղցիներին չենք վստահում, չենք սիրում, ո՞նց ենք այդ մարդկանց տարել այդ տեղերում նշանակել։ Բայց թե մենք դավաճանել ենք, դա այդ հələ մեզ ասում են դավաճանել եք, էս է կարել, էն է կարել, էն է կարել, էն է կարել, չէ՞։ Այդ մարդկանց նկատմամբ ոչ միտեղ ես չեմ լսել, որ իրանց պրետենզիա ներկայացնեն, որ այդ մարդիկ ծագումով ղարաբաղցի մարդիկ որևէ դավաճանական գործարքի մեջ մտել են։ Բայց մարդիկ ո՞նց են մեզ հետ աշխատում։ Եթե մենք դավաճանենք, ո՞նց են, իրանք գիտեն, չէ, ամեն ինչ։ Իրանք ներսից գիտեն, չէ, ամեն ինչ։ Բա ո՞նց են այդ մարդիկ մեզ հետ աշխատում։ Բայց հարցի պատասխանը ո՞վ է տալու։ Ես անունով չնշեմ, բայց ասում եմ, չափազանցություն չկա։ Մեր զինվորական բուրգի ամբողջ վերևը ամենաառանցքային կետերում ղարաբաղցիներ են։ Գալիս են ստեղ, խոսում են գիտության, խոսում են, վայ, գիտությանը, չգիտեմ, զրո բանում, չգիտեմ, աշխարհի միջինը այսքան է, մեր մոտ այսքան է։ 2018 թվից այս կողմ գիտության ֆինանսավորումը աճել է Հայաստանում 2.8 անգամ, 180%-ով։ Այսինքն 180%-ով աճել է ու հələ աշխարհի միջինին չի հասնում։ Գիտաշխատողների միջին աշխատավարձ 2000 վերջին տարիներին ուրեմն աճել է 3.2 անգամ, 220%-ով։ Գիտաշխատողների աշխատավարձը։ Եկել են ստեղ գիտության, մեկ էլ գիտության բանն են, սուքն են սքում։ 171 միլիարդ դրամի պատվեր կա տեղադրած ռազմարդյունաբերության համակարգում։ Եվ այս խոսույթը, տեսեք, նույն վերադառնալով ռազմական սպառազինությանը եւ ռազմական տեխնիկային, այս խոսույթը առանց այն արձանագրման, որ մեր բանակը ոչ թե մեր խնդիրը ոչ թե մարտունակությունն, այլ պաշտպանունակությունը, մենք մեր միջազգային ճանաչված տարածքից դուրս խնդիր չունենք լուծելու։ Եթե այս ամենը իրար հետ չհամադրվեն, դա աղետ է Հայաստանի համար։ Եվ իրանք ուզում են մեզ անդադ հրեն եւ հրահրեն այնտեղ։ Մենք ոչ մի միլիմետր չենք շեղվել եւ չենք շեղվելու խաղաղության օրակարգից, որը մեր ժողովրդի առաջ ստանձնած մեր պարտավորությունն է։ Եվ այո, մենք խոսելու ենք միայն ու միայն բացառապես պաշտպանունակության մասին։ Եվ մենք ասում ենք, մենք Արծվաշենի համար ռազմական օպերացիա չենք անելու, ոչ էլ մյուս տեղերի համար, որովհետև դրա կարիքը չկա։ Ասում են, հա ինչա թուղթ ստորագրած է, հա ինչի այն մեկը նախաստորագրած է։ Ժորժ ջան, մոռացել եք, որ անցյալ տարվա հոկտեմբերին ազգային ժողովը վավերացվել է Հայաստանի եւ Ադրբեջանի միջև կնքած թուղթ, որը հիմա երկու երկրում ունի բարձրագույն իրավաբանական ուժ։ Այ դա խաղաղությունը։ Այն վավերացված ուժի մեջ մտած է, ասում են դե վավերացված ուժի մեջ մտած է, այն ստորագրված է, դե ասում են ստորագրված է, այն նախաստորագրված է, էդ է խաղաղությունը։ Բա խաղաղությունը էդ է, բա խաղաղությունը կառուցվում է։ Բա որ խաղաղություն ըլներ, այս քայլ քայլի անհրաժեշտությունը չէր ըլներ, կասեինք կա խաղաղությունը, ընդամենը մնում է իրան պահպանել։ Հիմա արդեն ասում ենք, որ կա խաղաղությունը, ընդամենը մնում է իրան պահպանել։ Ասում են, բա մարդու համար է, մարդու համար է։ Հիմա ես ձեզ խելագար թվեր ասեմ։ Դուք գիտեք, չէ, որ այսօր ով է հիշում ընդհանրապես դրա մասին։ Ով է ընդհանրապես այդ թեմային անդրադառնում։ Չկա տենց թեմա, որովհետև։ Ուրեմն 2018 թվականից առաջ Հայաստանում գործարար համայնքը տառապում էր իր ավելացված արժեքի հարկը հետ ստանալու համար։ Երկու տասնյակ տարիներով, տասնյակ միլիարդների պետությունը պարտք է ունեցել գործարար համայնքին։ 2018 թվականից մինչև օրս տնտեսական համայնքին վերադարձված ավելացված արժեքի հարկի գծով մենք վերադարձրել ենք 255 միլիարդ դրամով կամ 435%-ով կամ 5.4 անգամ ավելի շատ գումար, քան նախորդող, ասենք, օրինակ 2010-ից 17 թվականը։ Հիմա ոչ մեկ չի խոսում դրա մասին։ Կներեք, այդ թվում նաև գործարար համայնքը ով է վեր կենում, ասում հələ մի րոպե, ժողովուրդ ջան։ Բա մենք այնքան տառապում ենք, մի կոպեկ չենք կարում պետությունից հետ ստանանք, հիմա ամեն ամիս ճշգրիտ օրը գալիս է, փողը նստած է մեր հաշվին։ Մարդու համար է սա, թե մարդու համար չի։ Եկամտային հարկի գծով վերադարձրել ենք 2018 թվականից մինչև օրս 377 միլիարդ դրամ Հայաստանի քաղաքացիներին։ 2010-ից 17 թվականի համեմատ աճը 9337% կամ 94.4 անգամ։ Այս փողը կոնկրետ մարդիկ են ստացել։ Այդ կոնկրետ մարդիկ մի քանի տասնյակ հազարավոր ընտանիքներ 18-ից այս կողմ բնակարան են ձեռք բերել։ Այդ մարդիկ են, թե մարդիկ չեն, հա չեմ, բան չունեմ ասելու։ Կան մարդիկ, որ երկու հատ են ձեռք բերել։ Ընտանիքներ, որ երկու հատ են ձեռք բերել։ Մարդիկ են իրանք, թե մարդ չեն։ Մարզերում, հիմա համաչափ զարգացման մասին, մարզերում առաջնային շուկան վերջին 2018-ից մարզերում է, Երևանը չեմ ասում, որ ասեն, ամեն ինչ Երևանում, մարզերում նախորդող շրջանի նկատմամբ, այսինքն համեմատում ենք 18-ից 25-ը եւ 10-ից 17-ը, 10606 բնակարանի ձեռքբերում ա եղել մարզերում, աճը 1104%, բայց այս մարդիկ են, թե մարդիկ չեն։ Այս կել են ասում են համայնքներից, ասում են վայ, համայնքները, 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 համայնքների դոտացիաները նախորդող նույն շրջանի համեմատ աճել են 232 միլիարդ դրամով։ Այսօր ասում են մենք ընդդիմադիր համայնքների բաներին, վայ, ինչ ենք անում։ Այդ մարդիկ մեր տված փողերից միլիարդներ են ծախսում, մի հատ մեզ շնորհակալություն էլ չեն ասում։ Մի հատ չէ, իրանց ժողովրդին չեն էլ ասում, որ ժողովուրդ ջան, այս փողի 70-80 տոկոսը կառավարությունն ա տվել։ Սուբվենցիաները նախորդող շրջանի համեմատ համայնքներին 119 միլիարդ դրամով կամ 2.9 անգամ ավել բան ենք տվել, սուբվենցիոն ծրագրեր ենք տվել։ Մեզ ասում են, էս են խոստացել, էն են խոստացել, էն են խոստացել։ Այո, մենք խոստացել ենք, որ նվազագույն պարենային զամբյուղից ավել կլինի նվազագույն թոշակը եւ իրականացրել ենք։ Միջին կենսաթոշակի մասով դեռ խնդիրներ ունենք, որը պետք է հասկանանք, թե ոնց պետք է լուծենք։ Բայց իսկ ինչի՞ չեն ասվում այն բաների համար, որը չենք խոստացել, որ բայց արել ենք։ Օրինակ, ասում ենք, որ Հայաստանում 700,000 դրամ ստացող շարքային զինծառայող կա այսօր։ Մենք դա չենք խոստացել։ Կամ 16 միլիոնի ծրագրերը, որ սահմանամերձ գոտիներում իրականացնում ենք եւ հիմա շարունակելու ենք։ Մենք չենք խոստացել, բայց արել ենք, որովհետեւ իրադրությունը գնահատել ենք եւ արել ենք։ Եվ ճիշտ ենք արել։ Աշխատաթվեր են ուզում, աշխատավարձի իրական աճը կազմել է վերջին 5 տարում կազմել է 27.1%։ Իրական աճը գնաճի էֆեկտները հանած։ Հա, բայց աղքատության պրոբլեմը ինչի՞ չի հաջողվում, ես ձեզ ուղղակի ուզում եմ ասեմ, ինչի՞ չի հաջողվում հաղթահարել աղքատությունը, կրթության պատճառով, դպրոցի բացակայության պատճառով, որովհետև աղքատության մեջ գտնվող մարդուն ինչ ա պետք, ինչի՞ է նախ ինքը աղքատ։ Կրթության պրոբլեմի պատճառով, այն գոյություն չունեցած դպրոցների պատճառով, բուհերի ցածր որակի պատճառով, գոյություն չունեցած մանկապարտեզների պատճառով եւ այլն եւ այդպես շարունակ։ Եվ մենք այդ խնդիրը լուծում ենք եւ պետք է լուծենք։ Այդ թվում խաղաղության բացակայության պատճառով։ Հարգելի ներկաներ, հարգելի գործընկերներ, ընդհանրապես կարծում եմ, որ մենք պետք է կարողանանք պաշտպանել այսօրվա Հայաստանը, որովհետև այսօրվա Հայաստանը Շատ ավելի ուժեղ, շատ ավելի ինքնավստահ պետությունը, ավելի պետությունն է, քան երբևէ, ոչ միայն 2018 թվին։ Այսօրվա Հայաստանը մի պետություն է, որի ճակատագրի ղեկը գտնվում է հենց իր եւ իր ժողովրդի ձեռքին։ Եվ ես համոզված եմ, որ այս իրադրությունը ոչ թե պահպանվելու, այլ զարգանալու է, որովհետև դա պատմական շրջադարձ է, այն ինչ որ հիմա տեղի ունենում, պատմական շրջադարձ է։ Հայաստանը իր պատմության ընթացքում պետություն լինելու, բարեկեցիկ լինելու, երջանիկ լինելու, անկախ լինելու, անվտանգ լինելու երբեք այսպիսի շանս չի ունեցել։ Երբեք այսպիսի շանս։ Խոսքը վերջին 5 տարվա մասին չի, խոսքը վերջին 500 տարվա մասին է։ Եվ այո, պետք է խոստովանել։ Մենք այդ արդյունքին, մենք այդ խնդիրը լուծել ենք շատ դառը, դաժան փորձությունների միջով անցնելով։ Մենք այս անկախությունը ձեռք ենք բերել մեր նահատակների կյանքի գնով։ Եվ այսօրվա Հայաստանը, որը ապրում է, Հայաստանը ապրում է իր վերջին 500 տարվա պատմության լավագույն շրջանը։ Եվ շատ կարևոր է սա տեսնել, ինչու է կարևոր տեսնել, որովհետև այո, պետք է տեսնել, էլի չեմ հոգնի մեջբերել նոր կտակարանի այդ խոսքը, որը ասում է՝ պիտի նայես, պիտի նայես եւ պիտի չտեսնես, պիտի լսես, պիտի լսես եւ պիտի չիմանաս։ Ո՞րն է մեր տարբերությունը 2018 թվի եւ այսօրվա։ Մենք 2018 թվականին բոլորի նման, իմիջիայլոց, ոչ միայն մենք, բոլորի նման նայում էինք եւ չէինք տեսնում, լսում էինք եւ չէինք իմանում։ Հիմա Հայաստանում հայտնվել է կառավարություն եւ կառավարող մեծամասնություն, ով նայելով սկսել է տեսնել, ով լսելով սկսել է իմանալ։ Եվ Հայաստանի Հանրապետությունը եւ Հայաստանի ժողովուրդը պետք է ամուր կառչի մեր նորընծա տեսողությունից եւ մեր նորընծա իմացությունից։ Փառք նահատակներին եւ կեցցե Հայաստանի Հանրապետությունը։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն, պարոն վարչապետ։